բնակավայրում կյանքն է սկսում արևադարձին ու ավարտում արևի մայր մտնելու հետ։ Հատկապես երիտասարդության համար բնակվեն այնքան էլ հրապուրիչ չի թվում։ Մարդիկ օգնել են ցեխոտ, փոշոտ, մուտք փողոցներից միապաղաղ կենցաղել։ Բայց եվ այնպես Հայաստանի Հանրապետության ուրախտերն ամեն օր հայտարարվում է հողերի աճուրդների մասին և կադաստրի վիճակագրությունը փաստում է, որ տարեկան հազարավոր հեկտար կամ հազարավոր լոտ հողատարածներ են վաճառվում մարզային բնակավայրերում։ Դա նշանակում է, որ մայրաքաղաքից դուրս կյանքն այնքան էլ տխուր չէ։ Հետքի սրահում են Counterpart International կազմակերպության տեղական ինքնակառավարման ծրագրի ղեկավար Արթուր Նրամփյանը և Abstract ընկերության իրավաբանական բաժնի ղեկավար փաստաբան Հասմիկ Ռաֆայելյանը։ Շնորհակալություն ձեզ մասնակցության համար։ Պարոն Նրամփյան, ինչու են համայնքներում վաճառում հողատարածքները։ Խոսքս համայնքների պաշտային ֆոնդի հողատարածքների կամ համայնքային գույքի մասին է։ Ինչ նպատակ է դա հետապնդում, թե պարզապես կարող է համայնքի ղեկավարի ուղղակի ցանկությունը կարող է դա լինել։ Շնորհակալություն հարցի համար։ Միանգամից անդրադառնամ ձեր հարցին։ Իհարկե համայնքային գույքը կամ հողատարածքները վաճառում են ոչ համայնքի ղեկավարի կմաճիկով, այլ վաճառվում են հստակ նպատակով։ Նպատակը հետևյալն է. Եթե տվյալ հողամասը կամ տվյալ գույքը համարվում է այլևս ոչ պիտանի համայնքային գործառույթները իրականացնելու համար, ապա համայնքի ավականին որոշում է կայացնում դրա մասին, և միայն այդ որոշումից հետո համայնքի ղեկավարը իրենք ունի իրականացնել այդ համայնքային գույքի օտարումը համապատասխան օրենքներով և դացակարգերով։ Բայց իհարկե հիմնական նպատակը հետևյալն է. Եթե տվյալ հողամասը կամ տվյալ միավոր գույքը այլևս անհրաժեշտ չի համայնքին, օտարումից համայնքային բյուջե որոշակի միջոցներ գումար են մտնում, որոնք այդ համայնքի ուրեմն համայնքային իշխանությունները, տեղական ինքնակառավարման մարմինները կարող են ուղղորդել ինչ-որ մի այլ կարևոր խնդիր լուծելու համար, ինչ-որ մի որևէ շենք շինություն վերանորոգելու, սոցիալական ինտակառուցվածքներ բերելու ավելի բարդ վիճակի, այսպես ճանապարհ վերանորոգելու և այլն։ Հիմնական սկզբունքը նա է, որ օտարումից եկած միջոցները մտնում են համայնքի ֆոնդային բյուջե և հետևաբար իրենք պետք է ծախսվեն հենց կապիտալ հիմնանորոգումների, կապիտալ ծախսերի նպատակով։ Իսկ ձեր կարծիքում համապետ անհրաժեշտ է, որ համայնքի տեղական ինքնակառավարում իրականացնող այդպես մարմինը ավականին և համայնքի ղեկավարը այդ համայնքային ունեցվածքի վաճառքը պայմանավորեն որոշակի իրենց ծրագրերի իրականացումով, պարզապես ինչքան մուտք կլինի, այնքան կծախսեն, ինչ-որ մի բանի, այն պայմանավորեն օրինակ իրենց քառամյա զարգացման ծրագրի խնդիրները և համայնքի ունեցվածքի այդ արկու վաճառքը ինչ-որտեղ համադրեն։ Միանշանակ համայնքի քառամյա զարգացման ծրագիրը, որը իրականում պետք է քննարկվի և ընդունվի համայնքի բնակիչների լայն մասնակցությամբ, ինքը պետք է արտացոլի, ես ասում եմ, ինչ-որ պետք է լինի օրենքով և լավագույն միջազգային փորձով։ Նա պետք է արտացոլի համայնքի ամենակարևոր խնդիրները, որոնք պետք է լուծվեն այդ քառամյա ժամանակահատվածում։ Քառամյա զարգացման ծրագրում արդեն այդ խնդիրները դասավորված պետք է լինեն, դասավորվում են տարիներին, ենթադրենք 2012-ին ես խնդիրներ, 13-ին մյուսը։ Հետագայում դա այդ ամենը արտացոլվում է արդեն տարեկան բյուջեներում, ենթադրենք եթե որոշվել է, ենթադրենք որևէ համակարգը, ենթադրենք վերականգնել, վերանորոգել 14 թվականին, 14 թվականի բյուջեում արդեն միջոցներ են նախատեսվում դրա համար, որտեղ այդ միջոցները, այստեղ արդեն գալիս է հարց, այսքան մենք ունենք ենթադրենք պետությունից ստացվելիք դոտացիա, այսքան մենք կհավաքագրենք հարկերի միջոցով, այսքան մենք կհավաքենք տուրքերի միջոցով, այսքան մենք կունենանք, եթե այսինչ օրինակ համայնքային գույքը օտար է, այդ ամենը հաշվարկ կատարվում և բնականաբար դրանից ելնելով և որոշում ակայացվում, այսինքն համայնքի ղեկավարը որոշման նախագիծ ավերում ավականում և ասում ես առաջարկում եմ, որպեսզի մենք այսինչ գույքը օտարենք, մեկնարկային հին սահման է, մեկնարկային հին սահմաններից հետո էլ ենթադրենք որոշենք, թե ինչքան մոտավորապես ինչ ապակարգներ ունենանք, որպեսզի այդ ֆինանսական միջոցները մենք կարողանանք բյուջեում հավաքել, որպեսզի այդ ծրագիրները
իրականացնենք, այսինքն իրոք ծախսը եւ եկամուտը իրանք իր հետ անմիջականորեն կապված խնդիրներ են։ Անիմաստ թե ինչ որ բան օտարել, եթե չունես նպատակ եւ գումարը ծախսելու, եւ անիմաստ ծախս նախատեսել, եթե դու չես նախատեսել համապատասխան եկամուտը։ Նախաստուկ ինչա հողերի վաճառքի դեպքում, հաճորդային վաճառքի դեպքում 30-ից մինչև 50% օրենքը թույլ է տալիս իր կադաստրային արժեքով վաճառքի ներկայացնել։ Իսկ ընդհանրապես ինչ օրենսդրական առումով ինչպիսի սահմանումներ կամ սահմանափակումներ կամ չգիտեմ ինչպես ենթնում այլ գույքի, անշարժ գույքի հետ կապված, որտեղ համայնքներում կան նաև շենքեր, շինություններ, մեքենա, երբեմն արդեն համայնքային ունեցվածքի, արդյոք դրանք պետք է գնահատում անցնեն, քանի որ դրանք արդեն կադաստրային արժեքի խնդիր չէ, մինչև վաճառքի ընդհանրապես օրենսդրական առումով ինչպիսի լուծումներ կան այդ հարցերին։ Շնորհակալություն հրավերի համար։ Ուրեմն, ինչպես նշեցիք, այդ 30% կամ 50% կայացրային արժեքի սահմանափակում կա հողային օրենսգրքով նախատեսված, բայց դա միայն վերաբերում է հողերին, այսինքն անշարժ գույքերից հողերի վերաբերյալ։ Իսկ շարժական գույքի հետ կապված, եթե ամբողջ օրենսդրությունը ուսումնասիրենք այս աճուրդի սակարկությունների, որը հիմնականում կարգավորում է քաղաքացիական օրենսգրքով հրապարակային սակարկությունների մասին օրենքով և մի քանի հոդվացողային օրենսգրքով, կա նաև կանոնակարգ անշարժ գույքի կառավարման պետական վարչության կողմից ընդունված, որը այդ աճուրդի անցկացման կարգն է հիմնականում կարգավորում, այստեղ շարժական գույքի մասին ոչինչ հնարավոր չի գտնել, նախապես պետք է գնահատվի, թե ոչ մեկնարկային գինը ինչից է սկսվում, այո, բայց կա Երևան քաղաքի ավականում որոշում, որը 2010 թվականից ամեն տարի, այսինքն շուրջ 5 տարի հաստատվում է ծրագրի տեսքով, և այդտեղ կա գնահատման նաև այդ մեխանիզմ, չասեմ, բայց ինչ որ մի փոքր սահմանում, որ այլ գույքի դեպքում, ոչ անշարժ գույքի դեպքում դա կարող է կատարվել կամ անհատ գնահատողի կողմից, կամ կառավարության 98 թվականի թիվ 207, եթե չեմ սխալվում, որոշմամբ։ Այսինքն որոշակի մոտեցում ցուցաբերում է, որ ամեն դեպքում դա պետք է գնահատվի, և այդ նույն ավականու որոշմամբ գրեթե չեմ փոխվում այդ 2010-14 թվականների եղած ծրագրերի բովանդակությունը։ Անշարժ գույքի գնահատումը կատարվում է անշարժ գույքի գնահատման օրենքով սահմանված կարգով, և այստեղ օրինակ ի տարբերություն հողային օրենսգրքի սահմանում է, որ Երևան քաղաքում կոնկրետ մեկնարկային գինը պետք է սկսվի այդ շուկայական արժեքից, այսինքն որը Երևանում ենթադրում են, որ ավելի բարձր է լինելու, քան կադաստրային արժեքը, բայց թույլատրում է, որ եթե առաջի աճուրդը չկայանա, երկրորդը կարող է 10% կրկնաճուրդի դեպքում 10% պակաս, ինչպես հարկադիր կատարումն է, այո, 10% պակաս է դրում, բայց օրինակ հողային օրենսգրքում այդ պակասի մասին ոչինչ չկա, ընդհանրապես ասում են, որ եթե մեկ հայտ է լինում, դա համարվում է չկայացած և երկրորդ աճուրդ է լինում, եթե դա էլ չի կանում, արդեն ուղակի վաճառում է, ենթադրում է, որ չի իջնելու այդ շեմը հողերի դեպքում, ստեղծում շահագրգռություն և չի ստեղծում բարձր վաճառքի համար, և ուսնեիքա նաև չոր կոռուպցիոն տալունի, որ կարելի է արհեստական օրենքով դիտել դրա, բայց մի բան ասեմ, որ այդ ավականու որոշման և հողային օրենսգրքի միջև կա նաև հակասություններ, հողային օրենսգրքը հստակ ասում է, թե մեկ հայտ է, այսինքն սակարկություն չկա, դա չկայացած աճուրդ է, իսկ ավականու որոշմամբ հստակ ասում են, որ դա չկայացած աճուրդ չի կարող համարվել, եթե մեկ հայտ է, և ուզում եմ այստեղ ուշադրություն դարձնել այդ մասնակցության վճարների հետ կապված, հողային օրենսգիրքը սահմանում է, որ անպայման, երբ որ հայտ է ներկայացնում անձը, պետք է ներկայացնի նաև մասնակցության վճարի անդորագիր, միջդեռ հրապարակային սակարկությունների մասին օրենքում, որը ընդհանուր առմամբ կարգավորվում է այս ոլորտը, ոչինչ չկա մասնակցության վճարի մասին, մասնակցության պայմաններն են ընդամենը
այդ հայտը նախավճար եթե կա 10% նախավճար այո 10% չէ մինչև գույքի 5% մեկնարկային գնի 5% առավելագույնը 5% կարող է լինել իսկ այս ավականում որոշման մեջ հստակ գրած է որ մասնակցության վճարը 10,000 դրամ է։ Ես կարծում եմ մասնակցության վճարը տվյալ դեպքում նկատի ունեմ հայտատուների համար չի նամատար այն անձանց, ովքեր որ ցանկություն ունեն ներկայ լինելու տվյալ ունեմ, բայց այդտեղ էլ այո, ես նկատի ունեմ հանկարծություն, որտեղ հողային օրենսգրքում ասում է, որ իրավունք ունեն փակե եւ աճուրթը եւ իրավունք ունի միայն աճուրթավարը, նույնիսկ չի ասում հանձնաժողովը եւ արտանագրողը։ Եմ հայտատուները, ովքեր որ իրենք անմիջական այդ մասնակիցների համար որևէ բան չի ծամ։ Եվ ըստ էության ես կարծում եմ այդ օրենքներ չիմանալով որոշ համայնքներ իրենց հայտարարությունների մեջ մասնակցության վճարի սահմանում հայտարարությունները տալուց ոմանք ոչ, բայց նույնիսկ ինձ արվում է այն հանգամանքը, որ մրցութային հանձնաժողովներն անգամ հանձնաժողովը նկատի չի առնվել, որ աճյունքի ժամանակ կարող է հանձնաժողովը ներկա լինել, այլ բարողը եւ արձանագրողը։ Ես այսպեսի մի մոտեցում ասեմ, նախ իմ կարծիքով ոչ թե իրավունք ունեմ փակ աճուրդ, այլ հողային ընդգիրքը իմպերատիվ ձևով է սահմանում, որ փակ աճուրդով է իրականացվում, չնայած ազդարար EM-ում, երբ որ ես փնտրում էի, նույնիսկ գտա, որ օրինակ, որ բաց աճուրդով իրականացվում հողային հողային այդ աճուրդը բաց ձևով իրականացվի, այսինքն օրենսգրքի ակնհայտ խախտում է։ Այդ աճուրդի ժամանակ մնաց մուտքը երկնա։ Այո, հա, բայց ինձ հիմա տեսակ իրավներություն իրավական առնում են, կնտա ինչ որ իրավունք է խախտում, որ բաց լինելու դեպքում։ Ինչու է ձեր կարծիքը հիմնակ փակ աճուրդը ստանում։ Իմ կարծիքով փակը ինչ որտեղ նաև կոռուպցիոն ինչ որ ռիսկեր է իր մեջ բառնակում, հետո եթե իրենք ուզում են որ այս հողը վաճառվի եւ շագրգի ռանձին կան, ենթադրում եմ որ որպես կանոն շագրգի ռանձ է հայտնվում եւ հանկարծ այդ ցանկությունը առաջանում հողը աճուրդով վաճառելու, բնականաբար չեն ուզի որ ինչ որ այլ ռանձինգ ներկա լինեն այդ process-ին, հատկապես եթե դա որոշակի խախտումներով լինի, արդեն անվավեր ճանաչման հիմք է։ Այո, հիմք է դա։ Բայց որ ինչ որ հատուկ պետական գաղտնիք է, որ հողի աճուրդը պետական չէ, բայց գուցե առևտրային գաղտնիք, չգիտեմ, անձնականի հետ կարի անձնական գաղտնիք, որը մեկի ինչ որ բան գնել է։ Ես սկզբում կորեն կարելի է այդպես ընդհանրել, եթե ինչ որ մեկը գնում է կատարում, ես դպաստորեն աճուրդը գնում է։ Այո, գնման ժամանակ էլ այդ աճուրդի ժամանակը սակարկում է, չէ՞, տեղի ունենում։ Այո, քիչ առաջ խոսեցինք մի դեպքի մասին, որտեղ ասեցիք 50 քանի քայլ արա։ 50 քայլ արա, այսինքն բավականին թեժ պայքար է արել։ Միգուցե այդ իմաստով, ասենք դա առևտրային գաղտնիք կարելի համարել, կամ ես ճիշտ ասած դեր քննարկելու խնդիր, որը հակառակը կարելի է մտածել, որ կողմնակի մարդիկ ներկա լինեն, կարող է ինչ-որ ձևով ազդել այս սակարկությունների արդյունքի գործընթացի վրա, բայց բոլոր դեպքերում դեռ պետք է ամեն ինչ շատ հստակ լինի, այսինքն այնտեղ նույնիսկ նկարագրված է, չէ՞, օրենսդրության մեջ մուլչի երրորդ հարվածից հետո այլևս չի կարելի սակարկել եւ վերջին ուրեմն ըստորեն սակարկությունը արդյունքին առաջարկող այնքան առաջարկող հաղթանակ ստեյթյան մենք ինչ եզամա կարող ենք ալ որ շարժական գույքը եւ նաեւ շնչիմություններն է կարտունեմ դա դուք նշեցիք Երևանի քաղաքերան այն ավական որոշումը հիշատակեցիք եւ Երևան քաղաքը մար բայց մարզերի համար կարծես այն կանոնակարգումը որ այդ իմաստով չկա եւ ստերության երևի թե համայնքի ղեկավարի ասես ասած աչքը չափին ամնում ինքը մեկնարկային ինչ գնով դա վաճառում օրինակ տար նորից ազդար եմում նման հայտարարություն կա երբ որ մեքենայի վաճառվում BMW մագնիշի մեքենան, ասենք 1,650,000 եւ գտնվում է նորմալ սարքին վիճակում։ Առաջի հայացքից կարող թվում է, որ դա նույնիսկ ինչ որ առումով պակաս է շուկանկային արժեքի, եթե նորմալ վիճակում է գտնվում եւ ինքը կարող է հենց այդպես էլ օգտագործել, ինչու այդքան հիմքը ո՞րն է։ Կամ եթե ասենք կատարվերակ այդ հայտարարությունների մեջ որ վաճառվում է գազ մակնիշ ինչ որ ավտոբուս, չի վաճառվել, կրկնաճուրդը 20% է պակաս դրվել։ Այսինքն ոչ մի հիմնավորում չկա, այո, ոչ մի հիմնավորում չկա։
օրենք չկա, դրույթ չկա պարտադիր ուղղորդող, ոչինչ չկա շարժական գույքի ոլորտում։ Իսկ ինչ եք կարծում, ասենք համայնքային գույքը արտերտում ավելի բարդ էր գնում վաճառելու համար, ինչ նախապայմաններ պետք է լինեն, որպեսզի հնարավորինս մեծ թվով հայտատուններ ներգրավեն և իրական արտերտ լինի, նախապայմանը որը կարող է լինել, ինչ նախապատրաստական աշխատանքներ պիտի համայնքը իրականացնի, խոսքս հրապարակայնության հետ կապված է։ Հա, ինձ ուղղաց հարցավա։ Հավանաբար, այն ուրեմն հայտարարության ձևերը, որոնք օրենքով են նախատեսված, այսինքն Հայաստանի Հանրապետության թերթում պետք է անպայման տեղադրվի մեկ ամիս առաջ և վազդարարենում է պահանջվում դնել և այն, դա հավանաբար բավարար չի լինում, որովհետև մեր ծրագրի պրակտիկայում են, ասենք եղել են դեպքեր, որ օգնել ենք համայնքներին ինչ-որ մրցույթներ կազմակերպել և շատ քիչ ժողովրդի ընկերություններ են գալիս, չնայած բավականին հետաքրքիր, ասենք առաջարկեր։ Այն մասին չի, հողի վաճառքի մասին չի խոսքը տվել դեպքում, բայց հավանաբար ընդհանուր գալիս են այնից, որ տնտեսական ակտիվությունը ցած էր երկրում և շատ քիչ կան և անհատներ և ընկերություններ, որոնք պատրաստ են տնտեսական գործունեություն, ինչի համար են հողը ձեռքբերում, տնտեսական գործունեություն ծավալելու համար, կամ դուն կառուցելու, կամ ասենք տեղշինություն կառուցելու և այլն։ Հետևաբար երևի պետք է ավելի ակտիվ ուրեմն տեղեկատվություն տարածել և օրինակներից մեկը հենց հավանաբար կարող է լինի Երևանի քաղաքապետարանի մասին շատ խոսեցինք այսօր, հավանաբար կարող է լինել այն պահանջը, որ հենց համայնքի ինտերնետային կայքում նույնպես տեղադրվի, որտեղ քիչ չեն մարդիկ, որոնք նաև այդ էլեկտրոնային տեղեկատվությունից են օգտվում։ Եվ ես այստեղ նայեցի, որ Երևանի քաղաքապետարանը 2010 թվականին այդպեսի մի հատ որոշումը ընդունել, որ ուրեմն տեղեկատվական մի խոսքով պարտադրել է, որ բոլոր այդ հայտարարությունները տեղադրվեն Երևանի քաղաքապետարանի պաշտոնական, բայց Երևանի քաղաքապետարանը միակ համայնք ամենուր, որ ունի այդպեսի հասկացություն պաշտոնական կայքերիչ, դա որովհետև Երևանի տեղական ինքնակառավարման մասին օրենքով է սահմանվում այդ հասկացությունը։ Ուրիշ տեղերում մենք այդպեսի հասկացություն ըստերիցենք չունենք, իսկ շատ լավ կլինի։ Կարգմարդին հայեցակարգը ընդունվել է։ Այվ այս է, հայեցակարգի մասին էլ էլ տեղեկատվական։ Մինչև դրան անցնելը, իմ տյած ուզում հենց Հայաստանի Հանրապետության նորաթերթում նման հայտարարություններից մեկը, եթե դուք որևէ շահագրգիռան լինեիք, որ ինչ-որ բան եք ուզում գնել, ինչ կարող եք այսպիսի ընտրություն անել նման հայտարարություններից, որը ձեզ գրավել ուղղակի համայնքն է։ Բայց ենթադրում եմ, որ մարդիկ, որ նպատակային փնտրում են, համանաբար տեղը գիտեն, որ դեղա, ես հասկանում եմ, որ տեղի պատճառով շատ մանը տպվում է ուստեղ համար, որ չկա։ Իհարկե տեղի նկատի, բայց եթե ես նկատի ունենամ, որ ես մի անձ եմ, որ ուզում եմ գույք ունեմ և ուզում եմ վաճառել, ամեն կերպ պիտի ձգտեմ, որ շատ գրավիչ կոնե լինի հայտարարությունը, որը մեկ ուշադրությունը գրավելու համար, որովհետև ես եթե հիմա շատ բտախնդիր ուսումնասիմ եմ, որպեսի բաչ թողնեմ ոչ մի հայտարարություն, ես դա գտնում եմ, բայց հակագրակ դեպքում կարող էր վրիպել նաև իմ աչքից, որովհետև չեմ կարծում, որ այստեղ անգամ հիմա Հասմիկը կարծում է բացատրի, օրենքով պահանջված ամբողջ տեղեկատվությունն են կարողանում արտացոլել, որպեսի գնորդը կամ հավանական գնորդներ պատկերացում ունենա օրենքի հենց պահանջով սահմանված այն ամբողջ տեղեկատվությունը, ասեմ, որ շատ հայտարարություններում նաև օրն ու ժամը հստակ չի նշվում, բնութագիրը պետք է նշված լինի։ Ես կներեք նախորդ հարցին հավելում կատարեմ, ճիշտ ասած ես գտա, որ Շիրակի մարզի և Լոռու մարզի Վանաձորի և Գյումրի քաղաքները այդ կայքերում, չգիտեմ իրենք պաշտոնական են համարում թե ոչ, համենայն դեպս ունեն նման կայքեր, այնտեղ նույնպես աճուրդի համապատասխան բաժին կա և այն բոլոր հայտարարությունները, որոնք դրվում են ազդարարներում, դրվում են նաև իրենց կայքերում։ Բայց գյուղական համայնքներում ոչ մի կայքում, ըստերիթյան մեկ որտև ես ընթացքում մոնիտորինգ ենք իրականացնում, ոչ մի կայքում դա չկա, չնայած իրենք ունեն այդ կայքերը։ Համենայն դեպս դա երևի թե օրենսդրական ձևով պետք է, ինչպես ասվեց,
բոլորին պարտավորեցվի, որ ունենան նման գոնե մինիմալ պահանջներ բավարարող կայքեր, որ դրվի այդ հայտարարությունը, որ ավելի մատչելի լինի, հրապարակային լինի, թե չէ նման ձևով հատկապես այս թերթը հազարից մեկն է գնում և իրոք պետք է նպատակահուված ցանկանաս ստուգել ամեն օր նման հայտարարություն կա թե ոչ, որ կարողանաս գտնել և ընթերցել։ Մի բան, որ մենք հիմա համայնքներում այդ ուսումնասիրությունը իրականացնելուց, նաև ներկա լինելով այդ օրերի հաջորդների մասնակիցներից, նաև հետաքրքրվում ենք, թե իրենք որտեղից են տեղեկացել հաջորդի մասին, ինչ-որ դեռ որևէ մեկը չհանդիպել մեզ, որ ասի Հայաստանի Հանրապետության օրաթերթի հայտարարությունից էինք ծանոթացել, չասեմ, որ ազդարարերի մասին գրեթե տպավորություն են, որ ոչ ոք տեղյակ չէ, հատկապես եթե իրենք գյուղական բնակիչներ են, գյուղական բնակավայր, ինչու, որովհետև այս տեխնիկը շատ ժամանակ տպաքանակով է տպահրատարակվում և գուցե գյուղապետարանում, քաղաքապետարանում, վարչպետանում մեկ օրինակ ունենում են, չնայած գյուղապետարանները չեն էլ բաժանորդագրվում, իրենք էլ չունեն, բնակչությունը շրջանում թերապես չի տարածվում։ Համայնքների, համայնքապետարանների, քաղաքապետարանների այդ աշխատակիցների հետ մեր հարցումները, թե ինչպես եք դուք իրազեկում, որովհետև նաև իրենց ցուցատախտակներին ոչ մի հայտարարություն չկա, որ իրենք հող ունեն վաճառքում դրած։ Չէ, իրենք ամենատեսանելին է, որտեղ բնակչությունը իրենց անպայման ամսվա մեջ մի քանի անգամ գուցե շատերը ամեն օր այնտեղ ելնելու ունեն, բայց որևէ համայնքում մենք չտեսանք որևէ հայտարարություն հաճորդների կամրցույթների մասին որևէ հայտարարություն, վարձակալական մրցույթների և հաճորդների, իհարկե դիտողությունը արվել է և հարցրել եք նաև, թե եթե դուք շահագրգիր եք, բայց ինչու՞ չեք նում, բոլոր տեղերում կարող են պատասխանել, որ գիտեք փակված էր երևի նորահանվել և այլն, դա ստանդարտ պատասխանա բոլորի համար, բայց հարցադրույցների ժամանակ իրենք տալիս են մի պատասխան, որ ով որ հետաքրքրված է, որ պետք է համայնքից հող գնի, ինքը գալիս մեզ է ասում, որ չունեք կամ երբ կլինի, մենք ցանկություն ունենք հող գնել, այսինքն ուղղակի կապը համայնքի ղեկավարի հետ է և շատեր ասում են, որ երբ որ իրենք գալիս ուզում են այդ հողը, մենք աճուրդ ենք հայտարարում, այդպես ստացվում է, որ իրենք աճուրդը հայտարարում են տվյալ անձի համար և ոչ թե իրենց զարգացման ծրագիրը առաջնահերթություններով լուծելու և այլն և այլն, այս կարծիքի իրավիճակ է, որը ես չեմ կարծում, որ այս մթնոլորտում իմ կարծիքն է, դա իհարկե հնարավոր է դասական աճուրդ իրականացնել։ Ես ինչն ասած պրակտիկայում նման դեպք գիտեմ, անուններ չեմ հրապարակի, Երևանի քաղաքապետարանի կողմից կազմակերպված աճուրդի ժամանակ, որպեսզի ապահովի այդ սակարկության կարևոր պայմանը, որ երկու մասնակից լինի, մի մասնակիցը ձևական մեկ այլ մասնակցի է ներգրավում, իրենք վճարում են 10,000 մասնակցության վճար և իրականանում է աճուրդը, ասենք միայն մեկն է քայլանում ու համարվում է պայմանավորվածն է և ինքը ապրում ենք արդեն մոտ 30 համայնքում և քաղաքային և գյուղական լինելով ներկա լինելով աճուրդներին և նաև ուսումնասիրելով իրենց նախորդ տարիների աճուրդների պատկերը, որտեղ կարող է 10-ից մինչև 25 աճուրդ լինել, բոլոր տեղերում գրեթե առանց բացառությունների երկու մասնակիցներով է աճուրդները իրականացվել և քայլերի թիվը չափազանց փոքր է, 2-3 քայլ և դրանով ավարտվում է, նույնիսկ շատ զարմանալի է, որ նույն չափի հողակտորը փաստորեն ստացվում է, որ տարբեր մարդիկ գնում են հենց նույն արժեքով, ես չգիտեմ պահին դժվարանում է որևէ բացատրություն տալու, բայց կուզենայի նաև ձեր կարծիքը լսել ներկա։ Այստեղ երկու մեծ խնդիր կա էլի, առաջինը իրոք ինչի մասին քիչ առաջ խոսեցինք, որ համայնքային սեփականության հողերը կամ համայնքի սահմաններում գտնվող պետական սեփականության հանդիսացող հողերի վաճառքը կամ օտարումը չպետք է լինի նպատակ, ինքնանպատակ, այն պետք է իրականում հետապնդի նպատակը, որ համայնքային ուրեմն բյուջե որոշակի միջոցներ գումարներ մտնեն, որը և հետո կարելի է օգտագործել ինչ-որ մի կարևոր նպատակի համար։ Սա մեկը, երկրորդը նաև, որ ինչ էլ որ արվում է, ինչպես է, ինչքան էլ որ ենթադրենք հողի օտարվում, կամ թե կուզ միայն օտարման մասին չխոսենք, վարձակալության դեպքեր կան շատ չէ, երբ որ համայնքային հողեր տրվում են վարձակալության կամ անհատույց են տրվում,
mecanismele anahate sau ceva din cop. Da, pentru că armii încam bătu tapanți, vor bolile imam. Azi încă ies orina bolile, poți întot ce am tăiat nu. Înci înciu orina thamai care recavare, ci caro pe to hera pară care da. Ineș, ci bine, vede caie cum e, caie cum hera pară. Câte ce este pus să pas zero ineș, să ți atacă kivra pară cam. Iar ce am încă recavare, poate avem am întâi am avocanul. Aș vrea tu linel, ineș cu iti recavare man. Տեղի տեղական մարմինների եւ գերատեսչությունների նախարարությունների հայտարարությունների հրապարակման համար իսկ մինչ այդ կար 2003 թվականի բոլոր կառույցների ստեյության իսկ մինչ այդ կար 2003 թվականի կառավարության որոշում որտեղ պարտադիրի համարվել Հայաստանի Հանրապետության օրաթերթում հրապարակելը ըստ էության շատերի համար քանի որ նաեւ բավականաչափ բարձր արժեք է շատերը այո այսպես մեծ տարատեսակը հենց այդ պատճառներից համար որը կարող է տվյալ դեպքում գերակա լինել օրենքը թե կառավարության որոշումը թե ստեյության այս պահին երկուսն էլ պարտադիր են միանշանակ օրենքը ավելի գերակա դիրք ունի քան կառավարության որոշումը դա ենթարկվում ակտ է եւ եթե այս պահին օրենքը ազդարար հրապարակում ամրագրում է բայց այնպես չի որ սպառի ձևով միայն ազդարար է միասում հստակ նշված է որ զանգվածային լրատվության միջոցներով այսինքն դրա մեջ կարող են մտնել նաև Հայաստանի Հանրապետության թերթը եւ այնպիսի զանգվածային լրատվական լրատվություններ այլ կարող են իրենց տեղերում Երևանը այդ ավականու որոշման մեջ հստակ նշված է որ 1000 տպականակ մամուլ պետք է լինի, այսինքն դրանից պակաս տպականակ ունեցող մամուլում իմաստ չկա տպագրել նման հայտարարություն, այսինքն դա ոչ միայն կարող է լինել Հայաստանի Հանրապետությունը, այլ 1000 եւ ավելի, այո, տպագրել։ Թե կառավարության որոշումը ֆակտորից հենց ուղղակի Հայաստանի Հանրապետությունը հստակ նշված է անվանումը։ Ամեն դեպքում օրենքը չի բացառում, այո, չի բացառում, այսինքն հստակ հակասություն, այո, հակասություն չեմ տեսնում օրենքի եւ կառավարության որոշման միջեւ։ Այսինքն կառավարության որոշումը հստակեցնում է ավելի, բայց ազդարար էյում անպայման պետք է լինի, անկախ նրանից Հայաստանի Հանրապետության թերթում կլինի թե ոչ, ազդարարն Ստեյության, բայց այն համայնքները, որտեղ մենք այս ստացած մոնիտորինգի արդյունքում աճուրների մասին տեղեկություն ենք հավաքում, մեր հիմնական աղբյուրը մնում է Հայաստանի Հանրապետությունը եւ ընդամենը միջոց 5 համայնք կա համայնքներ, որոնք օգտվում են ազդարարից։ Այս ոլորտի մեջ եմ, ազդարարի մասին վերջերս եմ եւ մի տարուց մի քիչ-քիչ երբ որ արդեն ասենք Google-ով ինչ որ դատական գործից օր էի քնտրում, դա ազդարար եմ վերեց եւ նոր ես տեղեկացա դրա մասին։ Միջդեռ օրենքը պարտադրում է, որ այս բաները պարտադիր պետք է նշվեն, չէ՞։ Սկզբում որ պետք է պարտադիր դաշտեր լինեին, ինչպես օրինակ ասենք ինչ որ բան ինչ որ կայքում ուզում ես գրանցվես, չնորացեցիր, թույլ չի տալիս նման ձևով։ Հիմա օրինակ պահանջում եմ, որ մեկնարկային գին չէ նշվի, բայց դեպքեր կան, որ նշվում է ոչ թե գին կոնկրետ արժեք է սկան դրամ, այլ գրվում է կալյասային արժեքի 70%, 75%,
բայց այդ անձը երբ որ ուզում է գրել ինքը սովորական հակաց է որտեղ է ծայո իմանա այդ գոտյում ինչքան է հաշվառ կատարի այսքան հեկտարը ինչքան կանի դա օրինակ թույլ պետք է չդատարի այո ավականին հստակ պետք է սահմանի մինչև աճուտ հայտարարելը մինչև հայտարարություն տալը ավականին պետք է հստակ սահմանի մեկնարկային գները եւ քայլի չափներ պետք է սահմանի այո քայլի չափերը կարիչ չի երևում շատ հաճախ Իսկ քայլի հետ կապված ես ընդհանրապես ոչ մի այս օրինակներում չտեսա որ քայլը գրված է դեռ անսկսական կարծիքով նայեցի մի քանի ավականը որոշում մեկնարկային գները կան բայց քայլը ընդ որում քայլն էլ չի կարող մեկնարկային գնի 5%-ից ավել լինել բայց քաղաքացին անձը իրավաբանական անձը որ ուզում է այդ աճուրդին մասնակցել իրեն համար պետք է հստակ լինի չէ որ այսքան քայլը ինքը ի վիճակի այդ քայլը կատարել թե զուտ ձևական մասնակցություն է չէ որ մասնակից համարվում է նա ըստ հրապարակային սակարգության մասնակցի ով վճարել է նախավճարը եւ պատրաստ է պայմանագիր կնքելու աճուրդում հաղթելու դեպքում 10% այ այսինքն դու պետք է միանշանակ դրամադրված լինես այդ աճուրդին մասնակցելու հաղթելու դեպքում պայմանագիր կնքել բայց ո՞րն է ինքը քայլը ես դա չգիտեմ Դալի բաժնի ուշադրություններ ավել գուցե դուք արդեն նկատել եք որ շատերը հայտնում թերթում հրապարակման օրից 30 օր հետո մենք մի քանի անգամ մեր 33-րդ օրը հաշվարկա չհամակավս պետք համանքի մտածված կամ նախապատեսած 33-րդ օրվա այո չկար որևէ հստակ ամսաթի նշակ այն գրված է թերթում հայտարարության հրապարակումից 30 օր հետո դա նշանակ խախտում է որտեվ հրապարակային սակարգությունների մասն օրենքը հստակ ասում է ամիսը ամսաթիվը տարի ժամը օրինակ հողային օրենսգիրքը ասում է որ 1 ամիս առաջ աճուրդը անցկացնելու աճուրդի բացումից առնվազն 1 ամիս առաջ միջդեռ օրինակ հրապարակային սակարգությունների մասին օրենքը աճուրդի համար 15 օր է սահմանում մրցույթի համար 30 օր սահմանում այստեղ էլ եւ որոշակի հակասություն կա եթե այդ նույն օրենքով կարգավորվում է համանքային հողերի աճուրդի ընդհացակարգը ու այնտեղ հստակ ասում է որ 1 ամիս է ինչպես է այստեղ 15 օր սահմանվում եւ այս հայտարարությունների մեջ էլ բազմաթիվ խախտումներ կա որ այդ 1 ամիսը չի պահպանվում չեմ ասում շատ տատանում կա, բայց առնվազն 2-3-4 օր այդ խախտումը կա, որ 1 ամիս ինձ հանդիպել է հայտարարություն, երբ որ աճուրդի օրից 5 օր առաջ էր ընդամենը հրապարակված բայց շարժական թե անշարժ հողի համար հա հողի որտեղ շատ դեպքեր կան որ գյուղատնտեսական տեսական նշանակության հողերի դեպքում մեկ շաբաթվա ընթացքում կրկնաճուրտ ոչ հայ հաստատ կրկնաճուրտ ինչ է վերաբերվում իհարկե դա մեկ շաբաթի ժամկետը դե արդեն դրանք հիմքեր են որ կարելի է դատական կարգով անհավեր ճանաչել աճուրդը եթե շարգապետ այս ոլորտում շատ անուշադրության ամատնված եղել շատ ու չի դարձվել օրենսդրական կարգավորման այդ խնդիրների հակասություններին որոնքի պատասխանի պահանջի կիրառմանը երևի առիթ չի եղել ուղղակի հարցեր պատասխանելու կամ միգուցե մինչև ինչ որ անձիրավունքը խախտելու դատարան դիմելու գուցե կարելի է պարտապես մեկ անգամ անդրադառնալ այս խնդրի իրավական կողմի եւ կարգավորման առաջարկ ներկայացնել Շնորհակալություն ձեզ մասնակցության համար կարծում եմ առաջի քննարկումն էր հաջորդների թեմայով բայց հետաձգությունը շարունակում ենք եւ կարծում եմ առաջիկայում մենք առիթ կունենանք կրկին հանդիպելու եւ այլ խնդիրներ որոնք մենք նկատել ենք այս ոլորտում ուսումնասիրության ընթացքում ավելի խորքային քննարկում իրականացնելու շնորհակալություն ձեզ